Parevtez, այսօրվա մեր հյուրն է Բեռլինի ազատ համալսարանի դոկտոր ցեղասպանակե Ջիրար Քոչարյանը։ Parevtez, պարոն Քոչարյան։ Ինչ նպատակով եկած եք Հայաստան։ Ես արդեն ամեն տարի, այսինքն առաջի պատերազմից հետո տարին 1-2 անգամ գալիս եմ եւ անպայման Արցախ այցելում եմ, բայց այս անգամ եկա, որովհետեւ գիտաժողով էր տեղի ունենալու, սկզբում Ստեփանակերտում, հետո շարունակվեց Երևանում, որը ես արդեն չմասնակցեցի, որտեղ մնացի Ստեփանակերտում, այդտեղ հանդիպումներ կար, գործեր կար եւ այլն։ Ուրեմն Արցախ 30 տարեկան հաշվի կշիռ, դա էր իմ թեմա։ Մենք ծանոթ ենք ձեր աշխատանքներուն, որը կատարած եք տեսահովմանի հետ։ Կպատմեք ձեր գործերու մասին։ Արդեն հիմա 50 տարի չափ եղա, որ ես տեսահովմանին ծանոթ եմ։ Մենք ունենք իրականության մեջ 3 կազմակերպություններ։ Առաջինը հայկական տեղեկատվության և փաստագրության կենտրոն, սկսել ենք 5 գերմանական գրքերից, մինչև նորերը, հոդվածներ եւ այլն, ինչ որ հայերի մասին կհավաքել է, եւ գումարած դրան նոր լուրերը Հայաստանից, Արցախից տրամադրել ուսանողներին, թղթակիցներին, հետաքրքրվողներին եւ այլն, որպեսզի ճիշտ գաղափար կազմեն Հայաստանի, Արցախի մասին։ Եվ դրանից բացի ունենք ցեղասպանության ճանաչման հանձնախումբ, 2000-ին Ալի Էրթեմի տեսահովմանի հետ միասին ներկայացրինք Բունդեսթագի խնդրագրերի գրասենյակին և պահանջեցինք ճանաչել հայոց ցեղասպանությունը, քանի որ Գերմանիան ինքը մասնակից էր առաջին համաշխարհային պատերազմի, Թուրքիո կողքին կանգնած և օգնում էր Թուրքիային, և դա պատճառ դարձավ, որ սկզբում խոսեցին Բունդեսթագում, այսինքն իրենց խորհրդարանում, հայոց ցեղասպանության մասին, ու վերջապես հայոց ցեղասպանությունը որպես այդպիսին ընդունվեց, բայց նկատի առնելով թուրքերի այդտեղ ներկա լինելը և իրենց հարաբերությունը Թուրքիայի հետ, անցյալում զինեղբար լինել առաջին համաշխարհային պատերազմին և այսօր ՆԱՏՕ-ի անդամ և այլն և այլն, այդ ցեղասպանության ճանաչման բանաձևը իր բոլոր կետերով չի իրագործվում, օրինակի համար, այդ բանաձևում կա, որ իրենք պատրաստ են նրանք, որ հայոց ցեղասպանության մասին ուսումնասիրություններ անեն, կրթաթոշակ հատկացնեն և այլն, որ մինչև մա չի եղել, օրինակի համար հայոց ցեղասպանության մասին դպրոցներում չի դասավանդվում, ինչպես որ օրինակի համար Հոլոկոստը, օրինակի համար մենք դեռ իրավունք չունենք հանրային որևէ վայրում հայոց ցեղասպանությունը հիշեցնող որևէ մշակութող ունենանք, և դրա պատճառով կազմակերպել ենք մի նոր միություն հայերի, ասորինների, արամալեզու, քրիստոնյաների, խալդեացիների և հույների հետ միասին, ուրեմն Եվանգելիական եկեղեցին, որը միշտ հայերի նկատմամբ ունեցել է մի ուրիշ կեցված, քան Գերմանիայի պետությունը անցյալում և ներկայիս, Յոհանես Լեպցիոսի ուստանունը լսել եք, ուրեմն մեզի իրենց պանթեոնում մի տեղ հատկացրին, և այսօր հայեր ունեն Բեռլինում այդ ցեղասպանությունը հիշեցնող 3 ժողովուրդների հուշակոթողը։ Պիտի ասեմ, որ մեր ապրիլ 24-ին նաև մասնակցում են եզդիները, որը շատ շնորհակալ ենք։ Պես անդրադառնում ենք, օրինակ համար, ասենք օրինակ բերեմ, մեր աշխատանքը շատ ծավալուն է ամեն բնակավարում, օրինակ համար այս պատերազմից առաջ և պատերազմից հետո ցույցեր կազմակերպելը, բացի ապրիլ 24-ի իհարկե, որ ամեն տարի անում ենք, արդեն դա դարձել է ավանդույթ, որը մասնակցում են ուրիշ ազգերներ, օրինակ համար պատերազմից առաջ, պատերազմից հետո ցույցեր կազմակերպեցին, թրուցիկներ, նամակներ, բողոքներ,
Եվ ամեն շաբաթ կանգնել Ադրբեջանի դեսպանատան առջև պլակատները, որը պահանջում ենք ռազմակերների ազատ Արցախումը եւ Արցախի եւ Հայաստանի հուշակոթողների ոչնչացումը եւ այլն եւ այլն։ Աշխատանքը շատ ծավալ ունի, շատ մեծ է, նայած ինչի, օրինակ հիմա իմ վերջին նամակը արտաքին գործոս նախարարին էր, որը 40 տարի անց առաջին անգամ էր նամակ էի գրում ու Գերմանիայի կառավարությունը շնորհակալություն էի հայտնում, քանի որ իրենք չմասնակցեցին այդ Ալիևի հրավերին Բաքում եղած դիվանագիտական ներկայացությունները, մասնակցեցին Ալիևի հրավերին, եկան Շուշի, Գերմանիան տրանսմիտ չէր, իհարկե նամակը մոտավորապես 3 էջ էր, որ 2 էջ հիշեցնում էին ցեղասպանությունը եւ թուրքերի, ադրբեջանցիների, իսրայելի ջիհադիստների, Փակստանի, Աֆղանստանի եւ Անգլիայի, որը British Petroleum-ի պետրոլիումը ներկայացնում, պաշտպանում էր Ադրբեջանի, դատապարտում էր դրանց։ Եվ շնորհակալություն հայտնեցին Գերմանիայի արտաքին գործոստ նախարարությանը, որ չէին մասնակցել այդ հրավերին, եւ հույս հայտնեցին, որ Մինսկի խումբը նորեն ակտիվանա եւ այլն եւ այլն պատմություն դուք ավելի լավ գիտեք, ես պետք չի որ պատմեմ։ Երեք միությունները միջև աշխատում են ու պիտի ասեմ, որ ի տարբերություն մյուս երկրներում, օրինակ համար մեր հարևան Ֆրանսիան, որ հայերը այդտեղ շատ ասելիք ունեն եւ իրենց ձայնը հասնում ամենտեղ, Գերմանիայում այդ վիճակը չունենք։ Իսկ եկեղեցու տվյալներով գուցե 55, 45, 60 հազար հայ լինեն ծրված Գերմանիայի բոլոր քաղաքներում, դրա դիմացը գուցե առնվազն 4 միլիոն թուրք, 120 հազար ադրբեջանցի, որը ինչպես դուք գիտեք, այս վերջերս էլ պարզվեց, եւ հիմա ոմանք կանգնած են դատարանի առջև, կաշառքներ վերցնելով Ադրբեջանից, Ադրբեջանի դատն էին պաշտպանում, եւ ինչ ասեմ, հիմա դատ է գնում այդ ոչակորձների դեմ, կաշառակեր, չհավատալու բաներ, բայց Գերմանիայի Բունդեստագի պատգամավորները եւ Եվրոմիության իրենց անդամները կաշառակերներ են, Մերկելի կուսակցության անդամները կաշառք էին վերցնում, ու դեռ այս 4-5 հատը, որ ասում եմ, նրանք են, որ հայտնի են, մենք գիտենք, Աստված գիտի, որքան դեռ քանի հոգիներ, որ մենք չգիտենք, եւ նաեւ մի ուրիշ երկրներից են, որը գնալ տեղյակ չեն եւ այլն, այսքան չգիտեմ։ Հետաքրքիր է, 90-ականներին մինչև այսօր հաջող այցելացեք Հայաստան, ինչպես նաև համակորձակցած եք Caroline Cox-ի հետ, գմանդրամասնեք։ Ուրեմն ես միշտ զարմացել եմ, երբ քարտեզի վրա տեսել եմ Արցախի այս ժամանակ լղիմ էին ասում, Նախիջևանի վիճակը, բան եւ այլը, եւ զարմանում էի, որ սովետական միությունը ինչպես էս երկու երկրներ իրեր կապել է, որ մեկը ոչ մեկը սովետական միությունը չթողնի եւ անջատվի, եւ 1985-ին մի հատ հոդված գրեցի Արցախի մասին, որը մեր սիրելի ընկերների կողմից շատ քննադատվեցի, իբրեւ ես ազգերի պատերազմ եմ հրահրում, եւ այդ տարիներին, երբ ճշմարտության մասին խոսվում էր, դա չէր ընդունվում մյուսների կողմից, ինչ որ կա, իմ սովետական միության կայլը արգելված էր, ես համարվում էի սովետական միության ժողովրդների թշնամին, չգիտեմ ինչու, ես ոչ մի անգամ սովետական միության դեմ չեմ եղել, քննադատել եմ, բայց դեմ չեմ եղել, ինչ որ կա, ուրեմն ես շատ էի ուզում Արցախ գայի, եւ քանի որ հայրս էլ հուսիսային արցախցի է, նորարամասը չասեմ, չպատմեմ, ու չի հետաքրքիր չէ, ուրեմն իմացա, որ 1990-ին ուրեմն ցեղասպանության 75-ամյակն էր, Գերմանիայից հրավիրված էր Թեսա Հոֆմանը եւ ես, քանի որ ուրիշ մեկը չկար, եւ Թեսա Հոֆմանը խոսեց Գերմանիայի փաստերի, փաստագրության մասին,
Ես Արմին Թեոֆիլ Վեգների ցեղասպանության լուսանկարների, քանի որ անձամբ բախտ եմ ունեցել Արմին Թեոֆիլ Վեգներին ծանոթանալ Շվեյցարիայում, Ջեյմս Կարնոզյանի կազմակերպած հայկական համաշխարհային համագումարի շրջանակներում եւ շնորհակալ եմ ու հպարտ եմ, որ Վիկտոր Ամբարծումյանի ջանքերով ինձ վիզա տվեցին վերջապես, եկա Հայաստան, փորձեցի Արցախ գնամ, չհաջողվեց, հետո լսեցի, որ Քերլայն Քոքսը գնում գալիս է, ու ես վտանգված ազգերի համար ընկերակցության որպես անդամ նամակ գրեցի եւ ընդունվեցի, ընդունեցին, որ ես իրենց հետ գնամ, ու կարող եմ ասեմ, մինչև այսօր 60 անգամ եղել եմ, տարի եղել, որ 4-5 անգամ եմ եղել, եւ Քերլայն Քոքսը, ինչպես որ հրաշալի դիկին է, հրաշալի անձնավորություն է, ասեց, որ միշտ հիշում եմ, հիշողությանս մեջ կա, ուրեմն նախքան Արցախ գնալս էլ հանդիպեցի, ուրախ եմ, որ հանդիպեցի, ասում էր, որ մենք եկանք, տեսանք, մենք կարող ենք վկայենք. Ուրեմն մի քանի հոդվածներ գրեցի տարբեր թերթերում եւ սկսեցի գաղութ առ գաղութ, երկիր առ երկիր գնալը եւ խոսել Արցախի մասին. Այդ տարիներին հայությունը արտասահմանում պարզ պատկերացում չուներ, թե ստե ինչ է կատարվում. Շատ դժվարությամբ էի կարողանում պատմել, որ հայերը թանկ ունեն, զենք ունեն, հայ զինվորը կռվում է, հայ զինվորը իր գոյության պայքարն է մղում եւ այլն, եւ բավականին արդյունքի հասանք. Ուրեմն այսօր էլ այդ համագործակցությունը շարունակվում է, եւ շատ ուրախ եմ, որ ունեցել եմ կյանքում այսպեսի պատիվ եմ ունեցել, որ կարողանամ Լեդի Քոքսի հետ կամ Թեսա Հոֆմանի հետ աշխատեմ, Զորի Բալայանի գլխավորության Արցախ գանք, Գուրգեն Մելիքյանի առաջնորդությամբ շատ բաներ, անգամներ գալ, գնալ եւ ավելի մտերիմ ծանոթանալ. Սփյուռքում ծնված ու մեծացած հայի համար դժվար է հասկանալ Հայաստանի կացությունը, բնավորության տարբերությունը, լեզվի եւ այլն եւ այլն, եւ կամաց կամաց հասկացա, բռնեցի, թե ինչ է կատարվում, ինչ է լինում, ու իմ վերջի այս գիտաժողովը, որ տեղի ունեցավ Ստեփանակերտում, թեմայի մասին արդեն խոսեցի, ու ես քննադատեցի այնտեղ ինչ կետերում մենք սխալվեցինք, ինչ կետերում մենք անփույթ ու անտարբեր գտնվեցինք, եւ մի քանի հետ առաջարկել արեցի, թե ինչեր դեր պետք է արվի, որպես սփյուռքի հայերի պարտականությունը ինչ է եւ ինչեր պետք է արվի, որպես ես մղձավանջից դուրս գանք, թեպետև պիտի ասեմ, որ հայերը, հայ զինվորը քաջապար պայքարեց, բայց մենք ըստ երևույթին ամբողջ աշխարհն էր մեր դեմ։ Հույսով եմ, որ ես տխուր կացությունը, որ մենք ունենք, շուտով փարատվի եւ մենք մեր ճանապարհը գտնենք եւ մեր փրկությունը գտնենք, թեպետև անսահման մտահոգված եմ, քանի որ տեսնում եմ, որ տարիներով խոսել եմ փան-թուրքիզմի մասին, շատերը չեն հավատացել, բայց հիմա պարզվեց, որ թուրքը նպատակ ունի մեզի բնաջնջի, մեր երկիրը ոչնչացնի եւ այլն։ Պետք է մի քիչ ավելի լուրջ մտածենք, ավելի ստապ լինենք, ավելի միմյանց հետ համագործակցենք, մեկը մեկին մեղադրելով, դու դավաճան ես, դու կաշարք ես վերցրել, դրանով տեղ չենք ասնի։ Մեր հաղթանակներից մեկը Արցախյան առաջին պատերազմում էլ նա էր, որ այն ժամանակ Բաքու անհամացայնություն կար, ճիշտ հիմա ինչպես որ հիմա Երևանում է, ու դա խոչընդոտ է մեր զարգացման համար, կասեի։ Շնորհակալ ենք մեր հաղորդաշարի հյուրը լալու համար։ Գրգին կհիշեցնեմ, այսօրվա մեր հյուրն էր Բերլինի ազատ համալսարանի դոկտոր ցեղասպանակետ Ջիրայր Քոչարյանը։ Մինչ հաջորդ հանդիպում։